Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գերմանիա պաշտոնական այցի շրջանակում հանդիպել է Քյոլնի քաղաքապետ Հենրիետե Ռեքերին։ Հենրիետե Ռեքերը ողջունել է Նիկոլ Փաշինյանի այցը Գերմանիայի Դաշնային Հանրապետության Քյոլն քաղաք և նշել, որ մեծ պատիվ է հյուրընկալել Հայաստանի վարչապետին Քյոլնի քաղաքապետարանում։ Նա պատմել է, որ Քյոլնում ուշադիր հետևել են 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին և մեծ ոգևորությամբ են ընդունել ժողովրդավարական շարժման հաջողությունը, այն որ Հայաստանի քաղաքացիները կարողացան խաղաղ ճանապարհով հասնել ժողովրդավարական փոփոխությունների։ Դուք հույս եք ներշնչում բոլոր այն մարդկանց, ովքեր աշխարհում ժողովրդավարության զարգացման կողմնակից են դիմելով Նիկոլ Փաշինյանին, ասել է Քյոլնի քաղաքապետը։ Հայաստանի վարչապետը շնորհակալություն է հայտնել Տիկին Ռեքերին գնահատականների համար և նշել, որ ուրախ է պաշտոնական այցի շրջանակում այցելել Քյոլնի քաղաքապետարան։ Հենրիետե Ռեքերը բարձր է գնահատել Քյոլնի հայ համայնքի դերակատարությունը քաղաքի զարգացման գործում և կարևորել այն հանգամանքը, որ հայ առաքելական եկեղեցու Գերմանիայի թեմի առաջնորդարանը գտնվում է հենց Քյոլն քաղաքում։ Նա կարևորել է Քյոլնի տեխնիկական համալսարանի հետ համագործակցության հուշագրի ստորագրումը և պատրաստակամություն հայտնել դրանից զատ այլ ուղություններով ևս ընդլայնել կապերը։ Այս համատեքստում Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Քյոլն առանձնահատուկ տեղ է զբաղեցնում մշակութային ժառանգության պահպանման գործում և առաջարկել դիտարկել Հայաստանի երկրորդ քաղաք Գյումրիի հետ գործակցության հաստատման հնարավորությունը։ Կառավարության ղեկավարի խոսքով երկրաշարժից տուժած Գյումրին մշակութային հարուստ ժառանգություն ունի և այս ոլորտում Քյոլնի հետ փորձի փոխանակումը կարող է օգտակար լինել։ Քյոլնի քաղաքապետը ողջունել է առաջարկությունը և պատրաստակամություն հայտնել քննարկել մանրամասները։ Նիկոլ Փաշինյանը ստորագրել է քաղաքապետարանի պատվոհյուրերի գրքում, այնուհետև Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ շրջայց է կատարել Քյոլնի մայր տաճարում ծանոթացել հոգևոր մշակութային հռչակավոր կոթողի պատմությանը։